Երեխեք ջան, ողջույն բոլորին։ Ասեցի սկսեմ մեր նոր վլոգը։ Ուրեմն այսօր հրավիրված եմ մի հատ ցերեկույթի, մեր բլոգերական իվենթ կոչվածը, հա։ Ուրեմն այսօր այնպես է, բալես մի փոքր կկամացացնես, այնպես էր այսօր ստացվել, որ ես պլանավորել էի, թեև գիշերը մինչև ուշ ժամ աշխատել էի, թե մոնտաժի վրա, թե դասերը, թե տնային գործերը, ես որոշել էի, որ առավոտը տենց 8:30 կարթնանամ, 4-ին եմ քնել։ 8:30 կարթնանամ ու սաղ կհասցնեմ։ Այս Արտաշեսս որոշում է, որ 6:40-ից պիտի արթնանա։ Հետևաբար արթնանում է նաև Դավը։ Հետևաբար ես սկսում եմ անհանգստանալ, որ պոլը կդխդխկացնեն մեր ներքևի հարևանը, ինչ-որ դիսկոմֆորտ կապրի։ Ես արթնանում եմ ժամանակից շուտ, ներվային վիճակ եւ այլն, հետո իրենց տալիս եմ զբաղմունքներ, ասում եմ լավ, գոնե մի քիչ քնեմ, որովհետեւ այս վերջի մի շաբաթ իմ մոտ կուտակված անքնություն է, ես արդեն ֆիզիկապես լավ չեմ, էլի, այն օր պատմել եմ ձեզ, որ դասի ժամանակ քնում էի։ В общем, նորից քնեցի, մեկ էլ աչքերս բացեցի, ինձ թվում է մի կես ժամ եմ քնել, տեսա արդեն 10-ն է։ Արագ լոգանք եմ ընդունել, արագ մազերս չորացրել եմ, հոնքերս հանել եմ ու հիմա ունեմ մոտավորապես 40 րոպե մեյքափը ավարտելու։ Չգիտեմ ինչ եմ հագնելու, այդ ամենաբանը, ես չեմ սիրում չիմանալ, թե ինչ պիտի հագնեմ, բայց մի բան կմտածենք, այդքան էլ ճիշտ։ Բոլորիդ մաղթում եմ բարի դիտում, իսկ ես թռա մեյքափ անելու։ Երեխեք ջան, ընդամենը 1 ժամ, որ ավելի լավ ա կտում, ընդամենը 1 ժամ եւ Աննան պատրաստ է։ Սա վրան կպչուն բան է, չեմ ուզում։ Բա նույնն է։ Այդ իվենթի որ գնում եմ, այնտեղ մկրատ ա ինձ պետք, բայց սա վրան կլեյ ա նյախք։ Մի խոսքով պատրաստվեցի, չգիտես ինչ էսպիսի ինչ-որ բան ստաց, մյուսը վերցնեմ։ Սրա սա էլ ա նույն ձև փնթիների մկրատ, վերցրեք։ Փնթոշիկներ։ Ոչ լավ, հա։ Ոչինչ կառնենք, խորս, ոչինչ, խնդիր չի, ձեռքի օճառն է վերջացել։ Всё, ընկերուհիներս հիմա կգան, так что դուրս են գալիս արդեն ու գնում ենք где-то Կասկադի կողմերը, այնտեղ ա լինելու միջոցառումը։ Դուք իհարկե գալիս եք ինձ հետ։ Վերջ, ես դուրս եկա, վայրկենական մազերս խոնավությունից, բայց դե ոչինչ, ինչ արած։ Ունենք այն, ինչ որ ունենք, բրբեջիկ մազիկներ եւ վատ ֆեն անող Աննա։ Կամ էլ վատ ֆեն, որով չի լինում անել լավ ֆեն։ Գնացի, Արմինես արդեն ամուսնու հետ գալիս է, ինձ ու Անին վերցնի։ Ու այս փոշու ամպը քաղաքի տեսնում եմ, սիրտս մխկտում է։ Ամեն անգամ։ Մենք եկանք, բարև ձեզ։ Մենք եկանք այս գեղեցիկ շքեղ վայրը, ինչպես տեսնում եք բոլորս։ Վայ, շատ սիրում ենք, շատ։ Վայ, կյանքս, մի հատ շքեղությունը զգացեք, մի հատ հլա հլա հլա։ Այս երկու քույրերը վերջնից են շքեղացած գալիս են։ Կոմպլեքսավորում եք, աղջիկներ, չի կարելի։ Ջան, մենք արդեն այստեղ ենք, բավականին բարձր հարկում ենք, շատ սիրուն է ամեն ինչ։ Այստեղ հովանավորներն են իրենց նվերները պատրաստում։ Այնտեղ էլ մենք նստելու ենք։ Մի հատ ռում տուր անեմ էլի ձեզ համար։ Այսպիսի գեղեցիկ միջավայր։ Այստեղ հեռադիտակ կա, մի հատ քաղաքի փոշին նայեք, երեխեք։ Իմ լացը գալիս է իմ քաղաքի տեսարանից։ Վայ, բաց է այստեղ, լավ է չգնացի ընկնեմ։ Հեռադիտակ, ընդարձակ սրահ, հավես է շատ։ Շատ հավես է, գեղեցիկ։ Մի հատ սեղանի հետ ծանոթացնեմ իմ YouTube-յան հետևորդներին, այստեղ շատ էսթետիկ բաներ են։ Ու մի քիչ էլ ամանորյա մուդ է, այստեղ տոպրակներ կան ամանորի հետ կապված։ Չեմ փորձել Արմինս։ Մեկ պիցցան ինձ այնց աշխատել տանը, ուրիշ բանով։ Ես դեռ վերջին միջոցառումն ա իրար հետ, մեկ էլ գնամ գամ։ Երբ ես գալի։ Փետրվարի Ամբողջ սաստավը, հա, ամբողջ հավաքածությունը սա ինչի բնական է։ Սա մեր սիրոպն է, որը այստեղ կան շատ բլոգերներ կարող եք օգտագործել ավելի ինչ-որ տարատեսակ տոստերի մեջ կամ կոկտեյլների մեջ։ Այդ ամենի հետ զուգահեռ շատ մաչելի է։ արժեքը շուկայական այլ նյութերի հետ համեմատած։ Եթե ձեզ հետաքրքրի այն փաստը, թե ինչու է մատչելի, եթե ասում եք, որ բնական է, ասեմ, որ քանի որ բրենդը միջազգային է եւ Այն մեկս թիվ ունենք, տեսնենք Թիվ 35։ ով է, 35։ ով է բախտավոր։ Ես հեսա գամ։ Ծապ։ Չի, հասում ստեղ էր նստեց, փոքր։ Սարքած չէր, ես վկա, ինքը ստեղ էր նստեց։ Քոնը չի տիրում է։ Ես եմ մի տեսակ հանձնում։ Էլի ծափ տանք մեր Արդյոք։ Սիրուն ես։ Գոնե մեր իրենց մեկ։ Սիրուն է, չէ՞ մեր Աննան։ Մեր Աննան, հա։ Ո՞վ է։ Չեք հիշում։ Չեք էլ։ Ինքը Ծանոթ է դեմքը։ Իմ իվենթի, սերունդի իվենթի խոսնակ։ Ախ ինքը։ Հովանավորների սեղանի տակ է։ Չկա ժողովուրդ։ Այս մեր այն աղջիկն է բլոգեր։ Կեսօր մենք երազանքների կարտա ենք սարքելու, նումերոլոգը բերել է ամեն ինչ։ Կարտա մենակ դու պետք է տեսնես։ Աշխատենք որ սուրճ խմենք, թե սուրճ խմենք։ Ընթացքային, ընթացքային, աշխատենք։ Ես ինչի, օրինակ իմ սենյակում իմ պատին փակված է, որովհետև ես իմ տան անդամներից, օրինակ, երբ որ իմ երեխան ու իմ ամուսին տեսնի, ոչ մի խնդիր չեմ ուզում, չեմ տեսնի դրա մեջ։ Բայց եթե դուք բնակվում եք, օրինակ, ձեր ընտանիքը մեծ է և ցանկություն չկա, կարող եք։ Ես այդպեսի փուլում գիտեք ոնց եմ արել, իմ պահարանի ներսի դարակի։ Հա, որովհետև եղել է, որ ասում են վերցնելու, մի հատ նայում էի, մի հատ հայացք էի հիշում։ Եթե խանգարում է, այդպես մի Նենց հետաքրքիր է ռեզուլտատը, ես անպայման հետո կկիսեմ։ Ես էլ, հա։ Աղջի, ստեղ տվի։ Երեխեք ջան, դա փոքրիկ խաղարկություն էր։ Այն թվերը, որ ասում եմ, բոլորիս մոտ կար։ Ես էլ հաղթեցի։ Շատ սիրուն սփռոցա տանը գնայինք։ Հավե։ Արմինը բացել է իրանը, տեսել եմ, շատ սիրուն եկա։ Պրոստը ես իմ եմ տանը ռասպակովկա անել։ Ամբողջ օրը Աննայի հեռախոսի մեջ եմ։ Սիամսկի բլիզնեց այսօր, թեև նման չենք, բայց միշտ հետս է։ Անցնում ենք մեր սիրելի և շատ պատասխանատու աշխատանքի, որովհետև նման կարտաները բավականին նրբություններ ունեն։ Անուշ լինի։ Բգիտ կան։ Կարտան էս տեսքը ունի, իսկ էստեղ նկարներ են, ուր է այդ նկարները։ Մի ձեռքով դժվար է։ Արմինս, մի հատ էս կբացես այս։ Էստեղ նկարներ են, որոնք վիզուալիզացնում են երազանքը, հա, ավելի լավ պատկերավոր են դարձնում, սրանք ևս պիտի փակցվի մեր գրածին զուգահեռ էս աստղի թևիկների վրա։ Մեջտեղում մեր նկարը պիտի լինի։ Շատ, շատ։ Երեխեք, այնքան հետաքրքիր պրոցես է, այնքան սենց տարվել եմ։ Հիմա չէ, հավատալով ես, չէ, անում։ Հա, Ամեն բանը, որ անում ես, անկեղծ հավատալով անում եմ։ Չէ, բայց իրական գիտես երազանքն ինչ ուզում եմ։ Բաների վրա շատ, որ չես կենտրոնանում, դու ինչ անես։ Այդ նույնն ա, որ ոնց որ երբ որ օրինակ այն սկզբում, ասենք թե ես մեծ կրիզիսից հետո, ասենց ստացել է ինչ-որ հնարավորություն, որ ուզում ես ամեն ինչ, բայց Всё и сразу։ խառնում ես, դրա Да, մեջ да, չի да։ ստացվում։ Կամ երբ որ ուզում էի լրացուցիչ կրթություն վերցնեի, մի հատ էս, մի հատ էլ, մի հատ էլ, արդյունքում ոչ մի մասնագետ չդարձա։ Մինչև կանգ չառա ու հասկացա, սկզբում սա։ Երբ որ Այդ սա շատ կունենամ, կարևոր է։ Այստեղ սա այստեղ բանն ենք կացնում, լինել, առողջ ապրելակերպ վարել, Զգալ էներգիայի, էներգիա միշտ լինել, ունենալ պարզ միտք, եթե մենք ընդհանուր խոսում ենք, ոչ թե ինչ-որ խնդրի հետ կապված է ձևակերպում, հա, գրենք, որ միշտ էներգիա լինես, առողջ լինես, քեզ առողջ զգաս, քո Իսկ այստեղ ասենք հոգևոր, հա, հոգևոր ճիշտ ձևակերպենք այնտեղ։ Որտեղ է։ Երկրորդը, Սա Աննայի դեպքում օրինակ կոնցենտրացիան հետ է կապված։ Առհասարակ կարելի օրինակ եթե կա ինչ-որ մի բան, որ ուզում ես սովորել, այցելես ինչ-որ հոգևոր կենտրոն, ծանոթանաս ինչ-որ հոգևոր հետ, կամ ուղղակի որպես Երեխեք ջան, ես տանն եմ, իսկ դա նշանակում է, որ մենք նայում ենք մեր նվերները։ Էս ես որպես սփռոց կօգտագործեմ, չգիտեմ ինքը իրական սփռոց ա թե չէ, բայց մեր հայկական նախշերով շատ սիրունիկ մի բան է։ Հետևաբար որպես սփռոց ինքը սիրուն կնայվի, սիրուն կծալեմ, կդնեմ հեսա, որ չփչացնենք։ Ինձ հասել է IVB ընկերությունից այս սենց բաներ, մանկական խնամքի, լոսյոն ա հասել, ձեռքեր լվալու հեղուկ ա հասել և անձեռոցիկ։ Ինձ հասել է հայկական արտադրության գետնանուշի կարագ պաստաներ, այս մեկը ինչով է, այս նուշ է, այս գետնանուշ։ Ինձ հասել է պրոտեիններով, այսպես ասած, դիետաների ժամանակ օգտագործվող այսպիսի բատոնչիկներ, իրենք տարբեր համերով են, մեծ սիրով կօգտագործեմ, Սուսիկենց էլ կտամ, իրենք շաքար ունեն ու այս ինձ թվում է իրանց համար էլ հարմար տարբերակ կլինի։ Ծիրան կա այստեղ, շիրնասլիվ կա այստեղ, հնդկական բոբոկ։ Հասել է ինձ սանիչ ընկերությունից, սա բնական հյութեր են, ներկրվում են Հայաստան, այս մանկական չփորձ է, ասենց ասած, այս տարբերակն է հասել, և հասել է նռան սիրոպ, սա տարբեր ուտեստների հետ, կարծում եմ կարելի է հավես կիրառել։ Ինձ հասել է handmade այսպիսի մոմ, շատ գեղեցիկ, շատ բուբուշիկ։ Ու զալատոյ։ Ու զալատոյ։ Ինձ հասել է սուրճերի ընկերությունից, հա, երեքը մեկում սուրճ և այս մյուս տեսակը, որը դեռ լավ չեմ ջոկում ինչ ա, բայց կնայեմ ու մեծ սիրով էլի կօգտագործեմ։ Հասկացա։ Հա, ինձ հասել է այս Petshop ընկերությունից, այն անգամ էլ էր եկել պրոդուկտներ, կարծում եմ, երեք տեսակի մալինայով տարբերակն ա, հա, կլասիկ, ասենք ասած, և պիսոչնին, ահա, ինձ հասել են վինամեղրները։ Հա, Դավի սիրած վինամեղրները։ Եվ ինձ հասել են այսպիսի ամանորյա փաթեթավորմամբ բաներ, պրոդուկտներ, հիմա ձեզ ցույց կտամ։ Այս ընկերությունից ռուս աղջիկ էր ներկայացնում։ Ինձ հասել է բանա, пенка для посуды, овощей и фруктов։ Ինձ հասել է Chill Vibe, բան է սա, гель для душа, այս տեսակ, անուշաբույր, այնտեղ հոտոտել ենք։ Ընտանիքի համար նախատեսված զուբնայա պաստա, բայց Դավին չի կարելի, 7 պլյուս ա կարծեմ։ Այդպես հավես էր, որ սեղմակով ա, շատ հարմար կլինի։ Ող, մի անգամ կտամ, դա без фтора, կարող է Դավիս էլ տամ, չգիտեմ։ Այստեղ կա гель для интимной гигиены, ի դեպ, այնտեղ խոսում էր, որ այս ինտիմնի գիգիենայի գելերով կարելի է դեմքն էլ լվալ, որովհետև միկրոֆլորա, եթե կարելի է այսպես ասել, նույնն է դեմքի հետ միասին և կարելի է կիրառել, բայց ես դա չեմ անի ամեն դեպքում։ Ուղղակի ասեցի, ասեմ, դուք էլ իմանաք։ Այս սենց հավես նվերներ, երեխեք ջան, այսօրվա իվենթի նվերները շատ բազմատեսակ են ու հետաքրքիր։ Այստեղ творческий беспорядок ա, էկա բալես, այս դարակների մաքրմամբ եմ զբաղվում, վերևը մաքրեցի, քանի որ ներքևի հատվածում ամանորյա սոկեղեն մոկեղեն ա, ստիպված ամբողջը վերևում ա խցկված, մի քիչ творческий беспорядок ա, բայց ոչինչ, մինչև ամանոր, այսպես ասած, կդիմադրենք։ Այստեղ Դավը խաղում ա, ես ներքևի դարակը մաքրեմ, մի հատ սիրուն ակուրատնի սրանք դասավորեմ։ Ի դեպ, Խորենը գնացել է արդեն տոնածառ մոնածառը բերելու, որը պահվում է իր տատիկի տանը։ Այդ ամեն ինչը կբերի, որպեսզի վաղը արդեն զբաղվենք մեր դասավորություններով, ամանորյա շուք ու կերպարանք հաղորդելով մեր տանը, բայց մինչ այդ ես ինչքան էլ որ հոգնած լինեմ, Դավ, դու ամբողջը թափահարեցիր, որ բացենք ու թափվի, չէ՞։ Ինչքան էլ հոգնած լինեմ, ես մինչև չմաքրեմ այս խոհանոցի մի կահույքը, ես չեմ կարողանա այդ տոնածառը դնել, մնացածը հետո էլ կանեմ, բայց մնացել ա ինձ պասուդամոյկան ու այս ամբողջ խոհանոցային կահույքը, որը հիմա դուք տեսնում եք։ Պահ, քար քաշեցիր, հոգնեցիր։ Մի հատ շորը դիր տակը, մի հատ կարգի բեր քեզ, էս ինչ վիճակ ա։ Հա, պիտի պիլեսոս անենք, պիտի սրբենք, պիտի փոշիները մաքրենք, բաղնիկ դուք հա, ասում եմ, խոր թող մնա մյուս շաբաթ էլի, ես արդեն չեմ ձգում։ Հիմա։ Հիմա չէ, վաղը։ Վերջ, երեխեք ջան, ներքևի հատվածը կոկիկացրեցի, կարգի բերեցի, արդեն վատ չի։ Դե կողքի դարակները երեկ եմ արել։ Երեխեք ջան, ներքևի հատվածներից պրծա, ուզում եմ անցնեմ այս վերևներին։ Այստեղ ես ունեմ պահած զապաս ներք մեր հյուրասենյակից։ Եթե տեսնեմ ներկը չի չորացել, դավ մի րոպե էլի, դավի մատնահետքերը տեսնում եք, ժողովուրդ ջան, ամեն օր բարձրամայ դարակները ավիրելու։ Ինչպես միշտ մայկա տակից դուրս եկած, փնթոշ-մնթոշ։ Մի խոսքով, եթե ներկը չորացած չեղավ, զալու մի երկու տեղ դավը փչացրել ա, կուղենք։ Վերևը մեջերով բանով ավարտեցի։ Հիմա այ այս տակերը պիտի անեմ գուբկայով օճառով, հանել եմ ամբողջությամբ աշնանային նակրեյկաները, այս հատվածները, այս հատվածները, լվացարանը, գազօջախը, հատուկ գազօջախի նյութով, թեյնիկը, մի խոսքով, ու կարելի ասել այս հատվածից կպրծնենք, կանցնեմ պասուդամոյկային։ Երեխեք ջան, մի հատ գազի պսպսիկը արել եմ, հիմա մի հատ անցնենք գազի մաքրությանը, նորմալ ձեռնոցներս խորքերում ա մնացել, դրա համար այս ատնառազվի անկապ ձեռնոցիկը հագնեմ, այնքան որ քիմիական նյութը մատերս չուտի, գազը պրծնեմ, նոր անցնեմ այդ պավերխնեսներին։ Խելոք եք։ Եվ պիտի ձեր քնի ժամը գայ պուճուրներ։ Այս սանիտայի բանով եմ մաքրում, ես լավ է հանում։ Փչում ես, ինքը իրան դուրս է հանում շատ բաներ, ինչն էլ չի հանում, մի քիչ պրծում ես, դուրս է գալիս։ Արտաշես էլ բարձր ջերմություն ուներ, դեղ ենք տվել, Սուսիկն էլ ա հիվանդացել, եւի դպրոցից են Սուսն էլ հիվանդացել։ This is This is մեղավոր school, ասում ա։ School is not cool. School is not cool, ասում ա։ Երեխեք ջան, գազը մաքրեցի, վերջացրեցի, ես նյութը շատ լավ ա մաքրում։ Մի քիչ էլ որ սենց զամառաչի լինեի ու լավ պրտեի, вообще իդեալական կմաքրեր, բայց մեկա գոհ եմ շատ։ Ուղղակի գազային բանն է, որ պարբերաբար մաքրում եմ, դրա համար տենց շատ ծածկլիվացը չեղա։ Հիմա անցնում ենք պատերին և ստոլեշնիցային, փորձում ենք կարգի բերել, մինչև էդ էլ գազը կչորանա և ավելի իդեալական տեսք կունենա։ Ես մեռած եմ, թաղած չեմ, բայց ինչ գոհ եմ, ինչ գոհ եմ։ Ամեն ինչ աթոռներով, սեղաններով, կալոնկայով, լվացարանի ամեն ծակուծուկով, մեր էս կրանթի վրա ջրի նայլոտից սենց քարացած կավե նման բաներ, շնորհակալ եմ տղաս, կավե նման հետքեր էին, դրանք վերջապես մաքրեցի, իհարկե քրքրվելով, մենակ ես կարամ, ասենք ձեռնոցը մի քիչ խորն էր դրած, ալարեցի, մանգամ գտնեմ, սաղ վարի տվեցի ձեռքերս։ Մի խոսքով, բոլոր դարակները պասուդամոյկան մեջից, դրսից, կողքից, մեր պասուդամոյկայի վրայի բանը, այդ, դուք ասեք, ցելոֆանը մինչև վերջ չէինք հանել, դիմացի մասը թողել ենք։ Այսօր էդ էլ հանեցի։ Այս տերևներն եմ ուզում հանեմ, սինին լվացել եմ, որպեսզի դնեմ տակը ու ձմեռային նոր տարվա թեմատիկայով սինին հանեմ։ Բռնիչները գազի համար նախատեսված ևս լվալու եմ գցել, որպեսզի ամանորյա Խորենը խանութ ա գնացել։ Նախ վաղվա համար մի երկու քաղցրավենիք եմ ուզել, որ հոլովակը ավելի ջերմ ու ույուտնի ստացվի, տաքուկ։ Այնուհետև այսօր ես ու ինքը ֆիլմ ենք նայելու, ֆիլմի համար մի երկու բան պիտի բերի, և երեխաներին ա խոստացել ինչ-որ բան։ Այս շիճուկի մասին հարցնում էիք, ասեցիք, Աննա ջան, որ փորձես մի հատ ասա լավ ա վատ ա։ Եկեք միասին փորձարկենք, մտածեցու ինչու ոչ։ Ի դեպ, այս միցելյարկան, որ Խորենը վերցրել էր, վատիկը չի, չեմ ասի 10-ից 10 ա, էլի միքսիցն ա։ 10-ից 7 կգնահատեմ, սենց օքեյ ա։ Գնի համար օքեյ ա։ Ինչքան էր առել։ Երկուսու քանի, թե երեք, այսինքն Արտաշես ջան, դու վար ես գնում, այնքան ես հազում մազում։ Մի խոսքով, երեխեք ջան, հեսա մեյքափս մաքրեմ, բայ, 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 բայ։ Դաժե 10-ից 8 երեխեք կարելի ա գնահատել, որովհետև նոր տեսա, որ լավ էլ հանում ա, ինչ եմ 10-ից 7 գնահատում։ Շատ խիստ եմ էլի, իբր թե։ Դե նենց ա, ես գնահատական տալուց գծիկ չեմ, փորձում եմ ուղղակի անկեղծ լինել։ Հիմա La Roche-ով, կներեք, մատս մտնում ա կադր, La Roche-ով կլվանամ դեմքս, չէ, կներեք, այսենց կանենք, սրանով կլվանանք, սրանով սա cleanser-ը ավելի խորը մաքրում կանենք ու հետո կգցենք մեր շիճուկը։ Ոյ, հետո ցույց տամ մեր երկու գնումները։ Եվ, հա, բայց ոչ ամեն գնումները, ինչը վաղվա հոլովակի համար ա, երևի թե ցույց չեմ տա, որ հավես լինի, բայց մնացածը ցույց կտամ։ Սովորաբար երկու տակ եմ քսում դեմքիս, որ լավ մաքրի ավելի։ Որտեւ տոնալնի կրեմը նենց մունդար բան է, ինքը հեշտ չի դուրս գալի։ Այ հիմա կանցնենք cleanser-ին։ Cleanser-ը արդեն շատ չեմ անում, որովհետև գրեթե մաքրված ա լինում դեմքս, ու մնում ա ուղղակի խորքային մի հատ էլ, բացի ցանկալի ա մի 30 վայրկյան տրորել, ուղղակի ես հաճախ ծուլանում եմ դա անել, բուկիկով բանով, որովհետև այս շիճուկը վզի հատվածի վրա պիտի քսվի։ Եվ անցնենք, собственно говоря, այս շիճուկին, մի հատ տեսնենք ինչ ա։ Շիճուկները սովորաբար պետք ա քսել ձեռքին, ձեռքի վրա տարածել, հա։ Հոտն էստեղ ա, բայց որ ճիշտ ասեմ։ Ժամկետը բան լրիվ օքեյ է, ուղղակի եմ սա պիտի լինի։ Ֆու։ Հաճա ժողովուրդ, մենակ հոտի համար արժե չօգտագործել։ Բայց միգուցե լավն ա, որ կտեսնենք։ Հələ սպասեք, տեսնենք։ Մի քիչ դժվար ա տարածվում։ Թեթև յուղային զանգված ունի իրա վրա։ Ինչ ասեմ։ Միակ մինուս այս պահին, որ տեսնում եմ, տենց հենց հստակ մինուս իմ համար, այդ հոտն ա, տհաճ ա։ Բայց կարող է այդ ավելի լավ բանի մասին ա խոսում էլի, քան վատ։ Ուղղակի ես սիրում եմ, որ մի քիչ անուշաբուրում է այդ պրոդուկտները։ Եկեք գնանք տեսնենք խորիկն էլ ինչ ա առել ու ավարտենք վլոգը, որ հասնեմ մոնտաժեմ։ Տեսնենք ինչ ա։ Այստեղ բերել ա իմ խնդրանքով ըմպելի յոգուրտ, կաթ, հավկիթ, սա իր համար ա վերցրել, որ ֆիլմ նայելուց վայելենք։ Սա կաթնաշոռային ինչ-որ բան ա, էլի իր համար ա վերցրել։ Սա մեր տոնական հոլովակի համար ա։ Bueno։ Kinder Delice։ Անձեռոցիկ, շատ սիրուն ա։ Սա ինչ ա, հա, սա է տվարոժնիկ, նա երևի գաթա է, գիտեք։ Ջերմուկ, միշտ ես էլ ինքն էլ սիրում ենք, որ տանը ջերմուկ լինի, մարդ ես էլի, всякое бывает։ Ջերմուկ և բանան, էլի մեզ պետք կգա վաղվա համար։ Այսպիսի գնումներ։ Հեյ, հեյ։